ասենք 4 անգամ վերանախագծման մրցույթները չեն կայացել։ Սա իմ կարծիքով արդեն տենց երկրորդ անգամ չկայանալուց հետո պետք է այդ բանակցությունը վարվեր, միգուցե հրաժարվեինք առհասարակ համ այդ ֆինանսավորումից, համ համագործակցությունից, համ չգիտեմ, ամեն ինչից, որովհետև չի կարող մեր մանկապարտեզի նախագծման պրոցեսը սենց տարիներ տևել։ Ժամանակը շատ ավելի կարևոր է, քան ֆինանսավորումը այս դեպքում։ Եվ այս մի քանի մանկապարտեզի ֆինանսավորման հարցը մենք վստահորեն կարող ենք լուծել։ Հետևապես խնդրում եմ սեղմ ժամկետներում գործընկերների հետ հասկանալ, մենք իրար հետ աշխատում ենք, թե չենք աշխատում, որովհետև կամ ֆինանսավորման չափն է խնդիրը, որ 4 անգամ չի կայացել, կամ ինչ որ մի բան է տեղ առաջադրանքում գրած, որը տենց բոլոր նախագծողների մոտ ինչ որ հարց է առաջացնում, որ չեն մասնակցում, կամ չգիտեմ ինչ, այսինքն ավելի լավ է այս ճանապարհով էլ չգնանք։ Գործընկերներ միանշանակ արդեն այդ ուղղությամբ աշխատում են, գործընկերների ու մեզ փոխանցված տեղեկատվությամբ հարցը ավելի տրիվիալ դաշտում է եւ համակարգի բարդության հետ է կապված, այսինքն դիմելու, հայտեր ներկայացնելու եւ այլն։ Դա այն մեկնաբանությունն է, որը ստացել ենք, այնուամենայնիվ հարցը կկարգավորենք հնարավորինս այս ամսվա ընթացքում։ Եվ ես ուզում եմ մի փոքր ցուցադրել այն թվով 7 մանկապարտեզները, որոնք որ արդեն իսկ մենք շինարարության գնահատման, հսկողության գնահատման պրոցեսում ենք, եւ սրանք այն 7-ն են, որ այս տարի շինարարության գործընթացը պետք է, շինարարությունը պետք է արդեն մեկնարկի։ Մենք ասել ենք, որ 13-ի մասով 26 թվականի շինարարություն ենք սկսելու, այո, դա այդպես է, ինֆորմացիան չի փոխվել, բայց այս 7-ով արդեն նախագծերը կարող ենք անել։ Թիվ 17 մանկապարտեզն է, 8 խմբանի 240 տեղ, 39 է, 9 խումբ եւ 270 տեղանոց, 46-ը 9 խումբ, կրկին 270, 64-ը 11 խումբ 330 տեղ, 72-ը 8 խումբ 240 տեղ, 93-ը 12 360 համապատասխանաբար եւ 133-րդ մանկապարտեզը 8 խումբ 240 տեղ։ Ընդ որում մի փոքրիկ դետալ էլ ուզում եմ նշել, պարոն քաղաքապետ, այստեղ որ տեսանելի է նախագծերից հանված, այսպես ասած, գծագրերի ճակատային մասերն են այստեղ ցուցադրված։ Մենք նոր պրակտիկա ենք մտցրել եւ նախագծային փաստաթղթերի պահանջների մեջ նաեւ ներառել ենք։